Շնորհակալություն հարցի համար։ Դուք արդեն նշեցիք մի շարք պատգամավորների, ում հետ կապված լուրեր են շրջանառվել եւ պատգամավորները հենց իրենք երկել են, իսկ կարծում եմ ավելորդ է լրացիչ մեկնաբանություն անել այդ առնչությամբ, իսկ առանձին պատգամավորների հետ կապված ում առնչությամբ դուք ձեզ մոտ դեռևս կան հարցեր, ես առաջարկում եմ, որ հենց այդ պատգամավորները պատասխանեն ձեր հարցին։ Գանե Աբրահամյանը ցանկացած դրա համար եք ձեզ։ Իսկ ինձ հետ անձամբ եղել են աշխատանքային քննարկումներ։ Մնացյալ հարցերը ես խնդրում եմ անձամբ պատգամավորներին։ Ինձ հետ կապված անհամաձայնություններ եղել են խմբակցությունում։ Մեր խմբակցությունում աշխատանքային քննարկումներ եղել են, մնացյալ հարցերը, որոնք առնչվում են առանձին պատգամավորներին, խնդրում եմ ուղղել հենց իրենց։ Լավ, որպես բայց լուրջ խնդիրներ, ինչ խմորումներ, ինչ չխմբակ։ Որևէ լուրջ խնդիրներ չկան, ինձ թվում է մենք պետք է արդեն բոլորս համակերպված լինենք այն իրավիճակի հետ, որ մեր խմբակցությունում տարբեր հարցերի հետ կապված կարող են լինել տարբեր մոտեցումներ եւ այդտեղ որևէ խնդիր ես չեմ տեսնում։ Նորմալ է, բնական է, նաեւ ինչպես նաեւ խնդիր չեմ տեսնում, երբ խմբակցության առանձին պատգամավորներ կամ հանձնաժողովը բովանդակային քննարկում է ունենում իր մասնագիտական գերատեսչության հետ, որևէ ես հակառակը համարում եմ, որ սա առողջ երևույթ է։ Իսկ ինչ վերաբերում է առանձին պատգամավորների հետ կապված ասեկոսներին, ապա այդ ասեկոսների հետ կապված իրենք հենց պետք է արձագանքեն։ Դուք բացառում եք, որ առաջիկա մանդատը վայր դնողներ կլինեն։ Տեսեք, մենք բռնապետական համակարգում չենք եւ ես որևէ կերպ, որևէ պատգամավորի փոխարեն իր մանդատի հետ կապված չեմ կարող ոչ որոշում կայացնել, ոչ կարծիք հայտնել։ Այդ յուրաքանչյուր պատգամավոր ինքն է որոշում կայացնում իր հիմնավորմամբ, եւ հետեւաբար ես անտեղի անհարկ եմ համարում այդ հարցերը։ Իսկ եթե ասեկոսները, որոնք դուք լսել եք եւ մի մասի հետ կապված արդեն ստացել եք հերքում, մյուս մասի հետ կապված կարծում առանձին հենց իրենց պետք է ուղեք հարցերը։ Իմաստուց իրականությունը համապատասխանում է այն, որ Արայիկ Հարությունյանի հետ թեժ քննարկում է տեղի ունեցել քաղաքացիական պայմանագրի դուսավորում եւ այս առումով նշանակում է, որ այն ժամանակ, երբ ազգային ժողովը մեր Արայիկ Հարությունյանը պարզապես իմ քայլը խմբակցության պատգամավորներին անկեղծ չէին, հա, իրենց հայտարարություններով եւ ելույթներով։ Արայիկ Հարությունյանի հետ վերջին հանդիպումը, որը տեղի ունեցել խմբակցության հետ քաղաքացիական պայմանագիր դուսակցության գրասենյակում, այդ հանդիպման հետ կապված մանրամասներ արդեն տեղեկացվել են մամուլին, առանձին պատգամավորներ նույնպես տեղեկացրել են, նախարարը նույնպես, ավելացնելու ոչինչ չունեմ։ Տիկին Մակունց, խնդրեմ անդրադառնալ ռազմավարությանը, որ երեկ հրապարակեց վարչապետը, բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացուցիչները այսօր դա բաժակատար էին անվանում եւ ասում են, որ Գեբերցյան համեմատում են Գեբերցյան սպի հետ, որ ինչքան մեծ լինի սուտը, այնքան հեշտ է հավասար։ Ինչ կասեք այս մեկնաբանությունների առթով, այդ ռազմավարությունը որքանով է իրատեսական համարվում։ Տարիներ շարունակ մարդիկ, ովքեր չեն պատկերացրել, թե ինչպես կարող է ունենալ մեր պետությունը զարգացման ռազմավարություն, ես կարծում եմ կարելի է սպասել, որ նաև նման արձագանք կտան։ Ինչպես որ առաջիկայում իրենք կարծում եմ հաղորդակցման այսպես բան են պլանավորում, հա, հանրության հետ, թող ներկայացնեն հանրությանը, որ իրենք չեն հավատում ոչ պլաններին պետության զարգացման համար, չեն հավատում, որ պետք է մարդիկ եւ ընդհանրապես ժողովուրդը, հայ ժողովուրդը ունենա որևէ երազանք, թող ներկայացնեն։ Որքանով է իրատեսական համարում այդքան երկարաժամկետ պլանով ռազմավարության մշակում, ավելի դες քննադատում էին, որ կարելի էր ավելի քիչ ժամկետով սեղմ ժամկետներում։ Ցանկացած, եթե մենք վերացարկվենք պետության կառավարումից, ցանկացած ընկերության կառավարում, նույնիսկ սովորական ծրագրի կառավարումը, ղեկավարումը իրենց ենթադրում է կարճաժամկետ եւ երկարաժամկետ պլանավորում։ Եվ սա այն ճիշտ մոտեցումն է, որը քեզ մոտեցնում է քո վերջին նպատակին, սկսած ամենափոքր նպատակներից մինչև ամենամեծին։ Եվ ես չեմ կարող հասկանալ, թե որն է խնդիրը, որ այդ թվում պետության կառավարման համար պետք է դրվեն կարճաժամկետ եւ ներողություն ավարտեմ, որ դրվում են կարճաժամկետ եւ երկարաժամկետ նպատակներ։ Հակառակը, ցանկացած կառավարում, հատկապես պետության կառավարումը եւ պետության առաջնորդները պետք է ունենան իրենց արջև նման տեսլական եւ ունենան, այսպես ասած, մաքսիմում նշաձով։ Ուղղակի որպեսզի հաշվետվականությունը հետո պահանջեն ձեզանից, ասենք ձեր կառավարման շրջանում իրականացվել է դա, թե ոչ։
Կառավարությունը ներկայացրել է գործողությունների ծրագիր ազգային ժողովում, որը հաստատվել է։ Այն ռազմավարական ծրագիրը, որը ներկայացրել է վարչապետը, հեռահար, երկարաժամկետ, այն տեսլականն է, որը մեր քաղաքական թիմը, մեր քաղաքական ուժը ուզում է տեսնել Հայաստանը այդ ժամկետում։ Լիմությունը, ասում է, դուք նույնիսկ հեղափոխության ժամանակ տված խոստումները չեք կատարել, որ մնաց մինչև 2050 թվականի ռազմավարություն եք առաջարկում թիմակում։ Մենք հետևողականորեն աշխատում ենք մեր բոլոր ծրագրերի և նպատակների ուղղությամբ, կառավարության ծրագիրը հաստատվել է ազգային ժողովում, այդ ուղղությամբ նույնպես աշխատում ենք, մնացյալը ժամանակը ցույց կտա, թե մեր հետ կապված, մեզ հետ կապված և թե ընդդիմության հետ կապված։ Հոկտեմբերի 8-ի հանրահավաքը ձեզ չի անհանգստացնում, կամ հատակում երեք քաղաքական ուժեր այդ հայտարարեցին, որ մեծ հանրահավաք հետևում է։ Ոչ, չի անհանգստացնում։ Կարծում եք կլինի լայն այսպես մոբիլիզացիա հանրության։ Չեմ ուզում որևէ կանխատեսումներ անել, կսպասենք, կտեսնենք։ Ինձ համար անձամբ այդ հանրահավաքը կազմակերպելու պատճառաբանություններն անհիմն են։ Իհարկե դա ընդդիմադիր ուժերի իրավունքն է, որևէ կերպ բնականաբար նման շեշտադրում չեմ, դա իրենց իրավունքն է, բայց այն պատճառաբանությունները, որոնք նրանք բերում են հանրահավաքը կազմակերպելու համար, ինձ համար անհիմն է։ Ռուսական Ռոսիա ընկերությունը հրապարակում էր արել Հայաստանում գտնվող սակայնալ երկրի շահեր սպասարկող, հանրապես Ռուսաստանի գործակալների վերաբերյալ։ Դուք ինչ գնահատական եք տալիս այդ անձանց և ինչ եք կարծում, արդյոք պետք է նաև իրավական դաշտում, մասնավորապես ԱԱՁ-ի կողմից նաև որոշակի ընկալել իրականացվեն այդ ուղղությամբ, պետք է այդ անձանց չեզոքացնել։ Սեփական երկրի շահերը չներկայացող կամ շահերի դեմ աշխատող և ցանկացած այլ պետության, որ պետությունը վրա լինի, այլ պետության շահերը սպասարկողներին, ես չէ, որ գնահատական պիտի հնչեցնեմ, դարերով այդ մարդկանց գնահատականը հնչեցրել են և ունեն այդ մարդիկ հստակ դավաճանի պիտակ։ Ինչ վերաբերում է իրավական գործընթացներին և իրավական առումով հարցին արձագանքին, ապա նախորդ օրը ազգային անվտանգության ծառայության պետը այդ մասին արձագանք է։ Այսինքն ձեզ համար հրապարակումը այսպես արժանահավատ է, դուք եք անվերապահորեն վստահում եք և կարծում եք, որ այն այսպես ազգային անվտանգության ծառայության տնօրենը, որը նաև ձեր ժամանակ է եղել, կարող էր այդպիսի գործողություն անել։ Ես ընդհանրական գնահատական եմ, հնարավոր է նման գործողություններ արվի և այդ մասին օրինակ վարչապետ ընդհանրապես տեղյակ չլինի։ Ես ընդհանրական գնահատական հնչեցրեցի հավանական նման երևույթների առնչությամբ և եթե կան մարդիկ, ովքեր չեն սպասարկում Հայաստանի Հանրապետության շահը և նույնիսկ ստորադասելով Հայաստանի Հանրապետության շահը սպասարկում են այլ պետությունների, ցանկացած պետության շահ, ապա այդ մարդկանց վերաբերյալ հստակ գնահատական տվել է մեր ժողովուրդը դարեր շարունակ։ Ես ընդհանրական կարծիք եմ հնչեցնում, իսկ մասնավոր դեպքի հետ կապված արդեն ասացի, որ ազգային անվտանգության ծառայության պետը նշել է, որ այդ առնչությամբ կանցկացվի քննություն և ըստ այդմ պարզ կդառնա, որ քանով է դա ճիշտ։ Նա ասաց, նա նաև նշեց, որ իրենք ընդունել են դա որպես հաղորդում։ Տիկին Մախոս, եթե կհիշեք, Նիկոլ Փաշինյան դեռևս Թեհրանում էր, հա, խոսում գործակալների մասին։ Այն ժամանակ ինչու այդ հայտարարությունը քննության չառնվեց, հա, ԱԱՁ կողմից, և միայն հիմա ինչ-որ ռուսական աղբյուրը կարող է հանդիսանալ ԱԱՁ-ի համար քննության առարկա։ Ես ոչ լիազորություն, ոչ իրավասություն չունեմ նման հարց պատասխանելու։ Շնորհակալություն։